հայության տոնին, մեր երեխաները ուզում են իրենց մաղթանքներով, գեղեցիկ խոսքերով շնորհավորել ձեր հայության օրը։ Այսօր Նինոց Մինդայի Ռաֆայել Ջավախ Կրթամշակութային կենտրոնում անցկացվեց միջոցառում նվիրված ավետման, մայրության և գեղեցկության օրվան, որը կազմակերպել էր հայոց եկեղեցու պատմության խմբավար Ռիմա Անանիկյանը։ Իրենց մասնակցություն ցուցաբերեցին նաև երգչախմբի սաները ուսուցչուհի Իրինա Ղասլյանի ուղեկցությամբ։ Միջոցառումը սկսվեց Նինոց Մինդայի հոգևոր հովիվ Տեր Ամաշ Քահանա Պողոսյանի տերունական աղոթքով, որին հաջորդեցին կենտրոնի սաների ելույթները։ Եվ ապրիլի 7-ին հայ առաքելական եկեղեցիներում սուրբ պատարագ է անցկացվում և մայրերին մայրության գեղեցիկ բերկրանքին սպասող կանանց օրհնության կարգ է կատարվում։ Մենք պետք է հասկանանք, որ ապրիլի 7-ը ոչ միայն օր է, երբ տանջում է սուրբ Աստվածածնի ավետումը, որի ընթացքում մենք նվերներ ենք ընծայում կանանց և մայրերին, այլև խորհուրդ, որ մենք մշտապես պետք է պահենք մեր մեջ։ Մեզ համար յուրաքանչյուր օր պետք է լինի ավետման օր։ Միայն այդ դեպքում մենք կարողանանք ապրել ավետման խորհուրդը։ Երկրորդ ծնունդը մարդկության պատմության մեկնակետն է։ Եվ մենք ինչ որ իրադարձություն նշելուց առաջ, նախ և առաջ ասում ենք Քրիստոսի ծննդից առաջ կամ Քրիստոսի ծննդից հետո։ Քրիստոսի ծննդից դեռևս 700 տարի առաջ Աստված Եսայի մարգարեի բերանով ասել է. Ահա Քրիստը, որ պիտի հղանա և մի որդի պիտի ծնի, և նրան պետք է կոչեն Էմանուել, որը նշանակում է Աստված մեզ հետ է։ Եվ մի օր հանկարծ Մարիամը տաճարի համար բարակուշ գործելու թեր էր մանում, հանկարծ երևաց Աստծու հրեշտակը և հայտնեց. Ողջույն Մարիա, ուրախացիր, մի զավակ պիտի ունենաս, իսկ նրա անունը կլինի Հիսուս, նախ սուրբ կլինի, սուրբ ամենազոր, և ողջ մարդկության կփրկի մեղքից։ Թե ինչպես կպատահի ինձ էլ, Աստծո համար անկարելի բան չկա, սուրբ հոգին կգա վրա և պատանի զորությունը հովանի կլինի քեզ և նա ովքեր ինձ է ծնվելու, սուրբ և առաքինի կլինի։ Ես մնում եմ Տիրոջ Աղախինը, թող քո խոսքի համաձայն լինի ինձ։ Միջոցառումը նվիրված էր մայրիկների և տատիկների մեծարմանը, նրանց կատարած անգնահատելի աշխատանքին։ Ահա նստած ես տանը, ու կանաչած թթենին վերքից տվեր է գցել, մայրի մանուշանքի։ Նստել ես լուր ու տխուր, հինորիր ես հիշում այն, որ եկել են անցել, մայրի մանուշանքի։ Եվ հիշում ես քո որդուն, որ հեռացել էր վաղուց, ուր է արդյոք հեռացել, մայրի մանուշանքին, ուր է արդյոք հիմա նա, ողջ արդյոք թե մեռած, և ինչ դուրներ է ծեծել, մայրի մանուշանքին, և երբ հոգնած է եղել, և երբ խապվել է սիրուց, ում գրկում է հեծեցել, մայրի մանուշանքին, մտորում ես դու տխուր, և բոլորում է թթենին, տխրությունը քանձիր, մայրի մանուշանքին, և արցունքներ դառնաղի, ահանգում եմ մեկ-մեկ, քո ձեռքերի վրա ծեր, մայրի մանուշանքին։ Մեր սիրելի տատիկներ, դուք նույնպես ուշադիր վերաբերմունքի ջերմության ու երկրպագության է կարժանի ամեն օր, բայց այսօր առանձնահատուկ օր է ձեր և մայրերի համար, քանզի այսօր հնարավորություն էին ձեր հմված բոլոր լավ խոսքերն ասել բարձրաձայն, մեծարել ձեզ և գլուխ խոնարել ձեր առաջ, երկրագնդի բոլոր ազգի լեզուներով այս բառը համարվում է ամենագեղեցիկ, ամենաջերմ ու համակրելին, չկա որից ավելի հարազատ և նվիրական էակ։ Եթե աշխարհում մի թանկագին էակ, որին մենք միշտ պարտական ենք, դա մայրն է։ Այսօրվա միջոցառումը նվիրված էր ավետման տոնին, ավետիս նշանակում է բարի լուր, որը հրեշտակը հայտնեց Մարիամին, որ
պետք է ունենա Հիսուս Քրիստոսին։ Եվ դա հայոց եկեղեցին ընդունել է մայրության օր, մայրության տոն։ Եվ այսօրվա միջոցառումը մեր երեխաները, պատմության խմբակի և երաժշտական խմբակի երեխաները, իրենց բարեմաղթանքներով, իրենց գեղեցիկ խոսքերով, գեղեցիկ բանաստեղծություններով շնորհավորեցին իրենց մայրիկների ավետման տոնը։ Եվ ես նմանապես շնորհավորում եմ աշխարի բոլոր կանանց, բոլոր մայրերի ավետման տոնը։ Քանի որ ապրիլի 7-ը, ինչպես արդեն գիտենք, ավետման տոնն է, մենք Ռաֆայել Ջավախ կրթամշակութային կենտրոնում մի փոքրիկ գողտրիկ միջոցառում անցկացրեցինք։ Միջոցառումը նվիրված էր մեր մայրերին, տատիկներին, փոքրիկ անակնկալ մատուցեցինք, ու ինձ թվում է նրանց դուր եկավ։ Ինչեր ասես, որ չեն արել այս ձեռքերը։ Մսակվելիս, ո՞նց են բարել այս ձեռքերը։ Ինչ նազանքով, երազանքով։ Ինչեր ասես, որ չեն արել այս ձեռքերը։ Լույսը մինչև լույս չեն մարել այս ձեռքերը։ Առաջնեքն է երբ որ ծնվել, նրա արդարկաթով սնվել։ Ինչեր ասես, որ չեն արել այս ձեռքերը։ Զրկրանք կրել, հոգս են տարել այս ձեռքերը, ծով լորությամբ, համբերությամբ։ Ինչեր ասես, որ չեն արել այս ձեռքերը։ Երկինք պարզացյուն են դարձել այս ձեռքերը, որ չփլվի իր տանսյունը, որդին կռվից դառնատունը։ Ինչեր ասես, որ չեն արել այս ձեռքերը, մինչև տատի ձեռք են դարել այս ձեռքերը։ Հուզիչ մոտեցումները ուզում են ավելի այսպես երջանիկ բաներ, որովհետեղ թե նրաները, երեխաները մոր հետ շատ են կապված, մայր մորանդեր ձերով է, խոսքերը միշտ ավելի շատ են, քան որ ուրիշ ձև է մայրական սերը, ուրիշ ձև է նրանց քնքշանքը այս հինգշաբթի ամսի 7-ին ավետման տոնն է և մայր դառնալու տոնն է, ու դա ամենամեծ պարգևն է համարվում մեզ համար, ընտանիքների համար, երբ որ կինը մայր է դառնում, դա տոնն է մեզ համար, երբ որ մայրանալու է։ Մարդ ամեն ինչ ստեղծում է, կարողանում է ստեղծել, բայց ոչ մի ստեղծած բանի մեջ չի կարողանում հոգի դնել, բացի մարդ ծնելուց։ Երբ որ կարդում ենք Աստվածաշունչը, ասում ենք, մարդ ծնեցի Աստծո զորությամբ, մայրանալը այդ Աստվածային շնորհն է, ում ամենամեծ ստեղծագործությունն է, ամենամեծ ստեղծումն է, որ կարողանում է կատարել մարդը, դա մարդ ծնելն է։ Եվ խոսքս ավազին հասցնելով է երեխաներին է, եղանդը չպակասի ձեր սերը, միշտ ցույց տվեք, միշտ այնպես արեք, որ ձեր մայրերը զգան, որ դուք իրենց սիրում եք, և այդ հոգատարությունը տարեք, արտահայտեք, մի քաշվեք։ Կազմակերպված գեղեցիկ միջոցառման ավարտին կենտրոնի սաները երջանիկ պահեր պարգևեցին մայրիկներին, նվիրելով նրանց կարմրաթուր վարդեր։ Սիրելի մայրիկներ, եղեք միշտ սիրված և երջանիկ, առողջ և արժանավոր զավակներ մեծացրեք և վայելեք ընտանեկան ջերմության ողջ բերկրանքը։